Hello երեխեք, իսկ դուք ձեզ ոնց կզգայիք, որ ժամը 5:30 է ու ես կենտրոնում եմ ու որոշել եմ, որ ձեր համար պետք է մինի վլոգ բերեմ։ Ինչի մինի, քանի որ նոր եմ սկսել։ Օրը պրծել է ուժը, ես նոր եմ սկսել։ Հենց չի շատ բան եմ արել կամ քիչ բան եմ արել, ընդամենը ժամը 2-ին քնից ելել եմ, պատրաստվել եմ, գնացել եմ գործի հարցազրույցի, դուրս եմ եկել, կոֆե եմ վերցրել ու քայլում եմ Seasons։ Հիմա պատմեմ ինչ ա կատարվել այս ընթացքում, որ ես ձեզ ահավոր շատ կարոտել եմ ու սաղ նայում են, ասում են՝ «Էս գիժով ա», բայց դա էական չի, քանի որ ես ձեզ շատ եմ կարոտել ու եթե ես հիմա չվերցնեի, չսկսեի նկարել, ինձ թվում է ես երբեք էդի չէի անի, այդ պատճառով начнём, ձեր կենացը։ Так, երեխեք, ես արդեն Seasons-ում եմ, ահավոր քամի ա, հետևը երեխեքը լողանում են, ես սենց նստած եմ, բայց գիտեք, չէ, ուզում եմ նենց տեղ նստեմ, որտեղ հենվելու տեղ կա, որովհետև իմ մեջքը ցավում ա, եթե ես հենված չեմ։ Եկեք ցույց տամ իմ մանկության երազանքը, որն ա եղել։ Ֆոնտանների տակ լողանալ։ Մանկության երազանք, be like, պրոստը լողանալ ֆոնտանների տակ։ Լավ, 9-րդ դասանում ենք երեխեքով գնացել էինք Հանրապետության հրապարակի այգին ու լողանում էինք ֆոնտանների տակ, բայց դե էսի ուրիշ է, երեխեք։ Ահա որ արև ա։ Եկեք մի հատ տեղ գտնենք, որտեղ ես կարամ նստեմ, խաչա ստեղ ոնց հասկանում եմ, սաղ թաց ա, որովհետև երեխեք են լողանում, բայց դե, ես մեկ էլ ջրոցին եմ շատ սիրում, ով որ չգիտի, էդի ֆիքսեք, երեխեք, ջրոցի համար խելքս գնում ա, այ հազիվ հովտեղ, հազիվ ինձ տենում եմ, հասկանանք որտեղ ենք նստում։ Так, երեխեք, ես ուղղակի տեղափոխվեցի, կարելի սենց տեղում նստեցի ու եկեք հիմա խոսանք նրանից, որ այսքան ժամանակ ա կորել եմ ու այս 2025 թվի առաջի վլոգն ա, խաչա այդ նորմալ չի, որ ձեզ այդքան ժամանակ մենակ եմ թողել։ Եկեք հիմա բացատրեմ ամեն ինչ, պատմեմ ինչ փոփոխություններ ա եղել, ինչ չի եղել ու շարունակենք վլոգը, քանի որ հիմա մարդ եմ սպասում, այդ պատճառով պետք ա մի քիչ խոսամ ձեր հետ։ Ну, մենակ այդ պատճառով չի, ես ձեզ շատ կարոտել եմ, այդ պատճառով սկսում ենք։ Նախ սկսենք նրանից, որ ես Telegram-ում կիսվում եմ ինչ ա կատարվում իմ հետ, ինչ չէ։ Այդ պատճառով եթե իմ Telegram-ին ու Instagram-ին չեք հետևում, անուններս ստեղ ա, լինկերը ներքևում ա ու հետո։ Так, օքեյ, մարդիկ տարօրինակ են նայում, բայց այդ մեզ չի հետաքրքրում, մենք մերոնցով ենք։ Երեխեք, մի տարուց ավել ա դեպրեսիայի մեջ եմ, ինձ թվում ա վերջին վլոգներից արդեն կզգաք, որ էներգիաս կորել ա, չկամ։ Նենց չի հիմա դեպրեսիայի մեջ չեմ, որը շատ ազդում ա նույնիսկ իմ տեսքի վրա, ոնց կարաք տեսնեք, մեյքափը իհարկե որոշ չափով փակում ա, բայց դեմքիս էս հատվածը լիքը վերքերով, դուստվածներով, իսկ էս հատվածը օքեյ, в общем, ինչ էի ուզում ասել, բայց ձեռս հոգնեց, երեխեք։ Լիքը վատ դեպքեր ա տեղի ունեցել իմ հետ, լիքը, լիքը, բայց որոնցից ես չեմ ուզում խոսամ։ Ուղղակի ուզում եմ իմանաք, որ դուք այս աշխարհում մենակ չեք, որ դուք կամ ես, как минимум, կարաք մտնեք, ինձ գրեք, երեխեք։ Եթե դուք ձեզ վատ եք զգում կամ չգիտեմ, եթե ինչ-որ օգնության կարիք ունեք, եթե ուզում եք ինչ-որ մեկի հետ խոսաք ու մտածում եք, որ չունեք ոչ մեկ, հանգիստ մտեք իմ Telegram-ին, իմ Instagram-ին գրեք, ես ձեզ միանշանակ ձեր կողքը կլինեմ, քանի որ շատ-շատ պահեր ինձ թվացել ա, որ ես մենակ եմ, իմ կողքը մարդիկ չունեմ, ու դրա պատճառով եկել հասել ենք այս կետին, որը շատ վատն ա, ու մենք պետք ա միասին փոխենք այս ամեն ինչը ու իմ կյանքը դարձնենք էլի այն վառ, հավես կյանքը, որ դուք սիրում եք տեսնել։ Մի քիչ առաջ Ինգայի հետ խոսացի, իհարկե չեմ ասել, որ վլոգ եմ նկարում, որտեվ երբ որ իր հետ խոսում էի, հələ վլոգ չէի նկարում, պայմանավորվեցինք, որ պետք ա գնանք, նու ինքն էլ իջնի կենտրոն, ման գանք, որովհետև ես հիմա ուրիշ մարդու եմ սպասում, իր հետ մի քիչ կանցկացնեմ ժամանակ, հետո Ինգան կգա ու հաստատ կզարմանա, որ ես վլոգ եմ նկարում, որտեվ այս ընթացքում շատ դեպքեր ա եղել, որ Ինգան ասել ա՝ «Բեր նկարի», բան, սենց հավես օրեր ա եղել, որոնց ես նույնիսկ չեմ մասնակցել, որովհետև շատ տխուր եմ եղել, բայց պետք չի կյանքը կորցնել տխրության պատճառով։ No, no, no։ Երեխեք էլ ինչ սիրուն են պրոստը։ Սենց նստած էի ու չէի տեսել, որ կողքս այս հələ նայ, մենակով բողազիկ ուտում ա, մնացածին ուղարկեց։ Ասենք այդ տղա կամ աղջիկ, բայց նրանք մարդ չէին, որ էս ուղարկում, ինքն է թռավ, լավ, պարզ էր ամեն ինչ։ Նազենի, ձեր Նազենին ա, երեխեք, ինքը։ Երեխեք, իմ համար ստեղ կանգնած պարային վիդեո էի նկարում ու ում որ սպասում էի, եկավ, այդ վիդեոն էտա կթողնեմ, կտեսնեք։ Ընթացք ես մի ժամից ավել ա ստեղ եմ պրոստը։ Կոնտենտ եմ նկարում, մոտիվացիաս եկել ա։ В общем, պարային վիդեոն գնահատեք, մինչև անցնենք առաջ։ Outfit-ը սովոր չի տեսել երեխեք։ Նիհարել եմ, չէ՞, ասեք երեխեք։ Աշխատում ենք դրա վրա։ Երեխեք, եկել եմ Mortal Kombat խաղալու։ Եթե ինչ ես սիրում եմ Sub-Zero-ին, խնդրում եմ Scorpion-ի ֆանատները լքեն այս կանալը։ Չէ, լավ, ինքն էլ է լավը, բայց Sub-Zero Noob Saibot այդ կոմբոն ամենալավն է։ Տեսնենք կկրեմ թե չէ։ Անկապ կնոպկեք եմ սխմում վերջին երեխեք, բայց Ваше времени. Чтобы получить доступ к этой функции, ինչ որ вы должны տարօրինակ բան է войти в խոսում։ сеть. Кнопка «При-» Երեխեք, Բարսելոնա, Ռեալ Մադրիդ խաղն է ու գուշակեք ում թիմն է կրում, իհարկե, արքայական Ռեալ Մադրիդը։ Հա, Բելինգեմս գոլ է խփեմ իհատ։ Մոնտին ա երեխեք, ծանոթացեք։ Хорошо։ Էլի ինչ հրաշք ա։ Երեխեք, ոնց որ խաղալիք լինի։ Մոնտի, ինչ պապուկ ա։ Մոնտի։ Ինչ շատ սիրեց։ Այ հրաշք։ Ջոն։ Երեխեք ինձ ա նայում։ Երեխեք, ատրակցիոնում ա Մոնտին։ Աջի։ Աղջիկա ինքը։ Շատ սիրուն աղջիկա։ Այ հրաշք։ Երեխեք, всё, ում հետ էի իրան ճանապարհեցի։ Հիմա Ինգան քայլում է իմ մոտ, գնում ենք Ինգայի մոտ։ Մի քիչ հովացել է եղանակը, որովհետև շատ-շատ շոգ է, մեգա շոգ էր պրոստը։ Շնչելու օդ չկար։ Սենց ջուրը գնում էր վրիցս, այնքան պուդրա եմ քսել, որ ուժես։ Սենց վիճակ։ Քայլում եմ Ինգայի մոտ, Բաղրամյանից իջնում է, ես էլ բարձրանում եմ, որ հանդիպենք իրար։ Այդպիսի բաներով հետո տենք, ինչ արագ եմ խոսում, ու հետո տենանք ինչ ենք անում, ուր ենք գնում, սիրելիներս։ Այսօր պետք է նաև հասցնեմ այս վիդեոն մոնտաժ անեմ, որ վաղը տեսնեք, վաղը կիրակի է, հա։ Հետո զարյադքես ահավոր արագ խմում ա պրոստը հեռախոսս։ 25% էր մնացել մինչև PlayStation մտնելը, հետո այնտեղ դրեցի զարյադքի, լցրեց 45% ու հիմա 30 ա պրոստը։ Իմ ներվերը, շատ դանդաղ էր այնտեղի զարյադիչնիկը լցնում ու շատ արագ է հեռախոսս տանում պրոստը։ В общем, քայլում ենք Ինգայի մոտ։ Այ, չգիտեմ երեխեք, տեսնենք Ինգան ուր ա։ Երեխեք, եթե դուք այստեղից Ինգային չեք տեսնում, ուրեմն դուք ինձ չեք հետևում, իմ վլոգները ուշադիր չեք նայում, ու բաց այն է, որ ես միշտ ասում եմ, որ Ինգային պետք է տեսնեք։ Երեխեք, ես էլ Ինգային 7 տարի ա չեմ տեսել։ 5 9 տարի, մի վայրկյան։ Լավ։ Ինքը մտածում է սիրում չի, բայց ինքը ոնց որ Քայլի Ջեյները, խոսքի հայկական։ Արիանա Գրանդեն հայկական։ Կարոտել էիք մեզ երեխեք։ Հայկական Աղջի շատ սիրում, նոր ա։ Ես քեզ չեմ, շատ սիրում եմ։ Լավ, կարոտել եմ։ Հայցված երեխեքից։ Արա երեխեքից էլ ես կարոտել։ Շատ սիրուն ես, ասի ֆոնին։ Լավ երեխեք, եթե կարոտը առնի, միանանք ձեզ։ Ինգա։ Լավ եմ ինչ-որ։ Աշխատասեր Ինգան, ես երեխեք։ Շատ հավես է, շատ ուրախ եմ, ես ձեզ ահավոր մեգա շատ կարոտել էի։ Ուզում էի ասել Ինգան մոռացավ իմ մասին ու գնում է, ֆռաց գոռաց նազա։ Չգիտեմ երեխեք, Սարյանում ենք։ Քայլում ենք, ինչ-որ իրա գործի համար բան պետք է նկարի։ Հետո նոր բան անենք, ու տենց քայլում ենք։ Անկեղծ ասած չգիտեմ ուր ենք երեխեք։ Ու ահավոր քամի է։ Շատ քամի է։ Կայմրա հոր։ Ինգան։ Ես։ Ինգայի ֆոնին։ Չգիտեմ սենց։ Պատմի ինգ, ուր ենք։ Լայվ մարդկանց համար մարկետ է, նայ։ Much more than one contristative tongues, yea, Որտեղ you, my երաժշտություն, teeth, ուտելիք, ալկոհոլ hold և me down if ever I fall out in fear try, flee from my Ուր ա dreams. թզբեղ երեխեք։ Ինգան իրենց content creator-ն է։ Չէ, ախ ես նկարում։ Երեխեք, մենք ենք։ Չգիտեմ, երեխեք, ինչ-որ գաղտնի տեղում ենք։ Ինձ ամենաշատը այս հայրին դուր եկավ։ Ձեր մոդելն եմ, երեխեք։ Այո։ Երեխեք, գինի ա, եթե ինչ, նայեք ինչ սիրուն ա։ Երեխեք, դուրս եկանք, նախ սոված ենք, ես ինքն ահավոր չէր, ես այսօր հաց չեմ կերել ընդհանրապես, այն քոֆին, որ ցույց եմ տվել, այդ ա եղել ընդհանուր, ինքն էլ ա սոված, հիմա որոշեցինք գնանք գիրոս, եղանակը քամոտ հավես ա, չէիր ասան ճրագ էր, ոնց որ հալվում էր տակը, պրոստը գնում ենք, երեխեք։ Ես մտածում էի, որ նորից սկսեմ վիդեոներ նկարել, կամա չեմ, բայց չէ, սենց պրոստը այսենց սաղ նայում են տարինակ, բայց դա եկած չէինք։ Երեխեք, ինչ որ խառն ա քաղաքը, այնտեղ ինչ որ մեկը գոռում ա, տոլի երգում ա, չեմ հասկանում։ Մենք գնում ենք, մենք գնում ենք գիրոս։ Այնտեղ են ինչ էր ասում։ Ֆրացի իրան կպա, բայց ոնց որ ռուս էր, չգիտեմ, ինչ որ ռուսերեն Ոնց երկար նայես, չռփել է։ Ես չէ դե։ Ոչ, գնում ենք գիրոս, երեխեք։ Խառն ա քաղաքը, ոնց որ գիրոս եմ ուզում։ Մազերս Արա դե սիրունը հասկացանք, յա։ Չէ, չոլկես որ սես թռնում ա դե։ Այնտեղ հեծանիվի տակ։ Ես Ինգան, երեխեք։ Էն հեծանիվը, որ տակ պիտի ընկներ։ Ա, հեծանիվ էլ չի ոնց որ ա։ Երեխեք, վերցրել ենք սալատ, հունական, գիրոս ու Պեպսի, ես իհարկե կոլա եմ սիրում, բայց էս ա մեր ունեցածը։ Ու բարեխորժակ պես, հա, Ինգայի հեռախոսով եմ նկարում, որտեվ իմը զարյադկեն մեգա շուտ ա նստում, մեզ բարեխորժակ, ով որ ուտում ա բարեխորժակ, կմիանանք ձեզ։ Տոդոմ։ Երեխեք, դուրս ենք եկել։ Լիբանանյան շաուրմա Ինգան ասում ա։ Մոլորվեցի։ Երեխեք, հաց կերանք, հելանք, հիմա գնում ենք կոֆե վերցնենք։ Ու այսենց ակտիվ ա քաղաքը։ Մոսկվայում ենք, coffee house ենք վերցնում, պրոստը այնքան հերթ կա, օնլայն ենք պատվիրել, սպասում ենք։ Այսօր մոռացել էի ասեի, բայց երևի կգրեմ, ամսի 21-ն ա, չէ՞։ Հիմա ժամը 9:28 ա, ես վաղ այս վլոգը պետք ա գցեմ հատուկ ձեր համար, որտեղ ես ձեզ ասել եմ։ Շատ լավ եղանակ ա դրսում։ Եվ այսպես, մուա։ Հետո կոֆե վերցնենք, ցույց կտանք։ Երեխեք, Ինգան ամերիկանո դառը, ես սառը չայ քաղցր։ Կյանքի նման, երեխեք, սև դառը։ Չէ։ Ահավոր դառը, խորհուրդ չեմ տա ամերիկանո խմեք, ես չեմ հասկանում այն մարդկանց։ Չէ, երեխեք ջան, շատ համով Ինչքան կյանքը պիտի դառը լինի, որ ամերիկանո խմես։ Չէ, շատ էլ հավես ա։ Ինչու ոչ, մենք սիրում ենք փորձություններ։ Ամեն օր։ Вообще, տենց քայլում ենք։ Հոգնել եմ, էլ չեմ կարում, չեմ ուզում աշխատեմ։ Մի տեղ չի աշխատում, 7 տեղ ա աշխատում։ 7 տեղ։ Երեք, երեք։ Տանջվում ա երեխեք։ Այդպիսի բաներ։ Երեխեք ջան, всё, բաժանվում ենք ես ու Ինգան։ Վլոգը այսօրվա այսքանն էր։ Ապրեք շատ նայելու համար և մինչ նոր հանդիպում։ Պակա, երեխեք։ Հեսա հասնում եմ տուն ու ուզում եմ ձեզ մեծ շատ կարևոր բան ասեմ, որ ես ձեզ անչափ շատ սիրում եմ։ Ապրեք, որ իմ հետ եք։ Չկա ձեր պեսը ու всё։